Պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը դեմ է քվեարկելու Ղրղիզստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության 3 պայմանագրի վավերացմանը Հայաստանի ազգային ժողովում։ Մենք ինքներս կրակն ենք ընկել Մաքսային միության այդ Եվրասիական տնտեսական միության ձեռքը, հիմա նաև մեր Ղրղիզ բարեկամներին ենք տանում մեզ հետ։ Նա վստահ է, շատ շուտով Եվրասիական տնտեսական միությունը քանդվելու է և հետևաբար պետք չէր հապճեպորեն ազգային ժողովի արտահերթ նիստով անցկացնել այդ պայմանագրերի վավերացումը։ Իսկ պատգամավոր Զարուհի Փոստանջանին հետաքրքրում էր Հայաստանը անդամակցելով միությանը տնտեսական ինչ օգուտներ ունեցավ։ Ինչպես է գնահատում Հայաստան Իրան երկաթգծի վերաբերյալ ռուսական դիրքորոշումը, ինչու է Ռուսաստանի Դաշնությունը այսպիսի կոշտ դիրքորոշումներով հանդես գալի և փաստորեն խափանում մեր շրջապակումից դուրս գալու ելքերը։ Դա ոչ թե Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումն է, այլ մասնավոր կազմակերպության ղեկավարն է դիրքորոշում հայտնել։ Ազատ դեմոկրատ Խաչատուրք Հոգոբելյանը քննարկումն էլ ավելի սրեց։ Եթե Հայաստանի, այսպես ասած, դեմ տան Ադրբեջանի անդամակցությունը Եվրազեսին, նույն հաջողությամբ բերելու եք այստեղ և նույն ոգևորվածությամբ ասելու, որ դա Հայաստանի շահից է բխում։ Երբ որ ժամանակը գա, այդ մասին կխոսենք։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը քննարկումներից լրիվ այլ տպավորություն էր ստացել։ Ինձ թվաց, թե մենք քննարկում ենք Հայաստանի ԵՏՄ-ի անդամակցության հարցը։ Իր տպավորություններով արտահերտ ելույթով կիսվեց նաև ազգային ժողովի փոխնախագահը։ Բոլոր հեքիաթները խնդրում եմ ժամը 10-ից հետո պատմենք երեխաներին։ Ղրղիզստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության վերաբերյալ 3 պայմանագրի վավերացման քվեարկությունը տեղի կունենա առավոտյան։